Աղջիկներս եկել ենք մեր գաղտնի ննջասենյակ, այսօր այստեղ եմ մաքրություն անելու։ Զգեստապահարանը պետք է լվանամ ամբողջովին, մաքրեմ, դասավորեմ։ Ինձ շատ եք հարցնում պարագեներատորի մասին, արդյոք գոհ եմ թե ոչ, միանշանակ գոհ եմ։ Ես շատ-շատ եմ իրեն օգտագործում, ուղղակի որպեսզի չկրկնվի անընդհատ տեսահոլովակներում ցույց տամ։ Այդ իսկ պատճառով չեմ նկարահանում։ Այսօր բազմոցը կլվանանք, կտեսնեք ինչպես է մաքրում։ Ի դեպ, բազմոցը ընդհանրապես ես չեմ լվացել պարագեներատորով, առաջի անգամ ենք լվանալու, որովհետև շատ մաքուր է, ու երեխեքն էլ ես միշտ ադյալ եմ փռում բազմոցի վրա, իրանք այնտեղ ուտելիք չեն տանում, ոչ մի բան իրենց հետ չեն տանում, հյուրասենյակը ինչ ուտում, խոհանոցում ուտում, գնում են, չեմ թողնում տանեն այնտեղ, բայց էլի մաքրելու տեղեր ունի։ Արդեն ինչքան ժամանակ է բազմոցը գնել ենք, մի հատ ամբողջովին միասին կմաքրենք։ Հիմա ինչ եմ անում, այս վարագույրն եմ հեռացնում, ուղարկում եմ լվանալու։ Երկար ժամանակ է իրան էլ չեմ լվացել, այստեղ տեսնում եք, չգիտեմ ես ինչի հետքեր ա։ Հիմա ժավելով բանով սենց կլվանամ, չգիտեմ կմաքրվի, չի մաքրվի։ Եթե չմաքրվեց, ուրիշ կկախեմ այստեղ։ Եթե մաքրվեց, նորից իրան կկախեմ, տեսնենք։ Լուսամուտները պետք է լվանամ, ծաղիկները մի հատ կտանեմ, լոգանք կընդունեն։ Ճիշտ է, տենց փոշոտված չեն, բան չեն, բայց ամեն դեպքում մի հատ ուշադրություն անհրաժեշտ է։ Այստեղ եք կմաքրեմ, ես միշտ դոմեստոսով եմ փայլացնում։ Գիտեք, որ ծաղիկ ա դրված լինում, կամ հողն ա մնում, հողի հետքն ա մնում, կամ չգիտեմ, երեխեք ինչ-որ բանով ձեռ են տալիս ու, բայց ինչպես տեսնում եք, լավ վիճակում է գտնվում, ամեն դեպքում ես դոմեստոսով եմ մաքրում։ Ափսոս էս ծաղիկներս, չգիտեմ ինչ տեսակ անձրև եկավ, ինչ արեց, այդ անձրևի հետ ինչ կար, սենց սաղ ծաղիկները վառեց։ Վարդը բացվել է, հələ նայեք, ող, ինչ սիրուն ա։ Սկսի աշխատել, որպեսզի գնամ տուն բերեմ էս վարդերը։ Նայեք, դեղին ու ռոզվի, ինչ սիրուն ա իրար հետ։ Այն վարդերն էլ ա արդեն բացվել ա։ Կգնանք մոտիկից կտեսնենք, հիմա դրա ժամանակը չի։ Անցնում եմ գործի, ձեռքիս հետ էլ էս ացից կտամ, տեսեք ինչ եմ թխում։ Նայեք, բիսկվիտ եմ թխում։ Ծնունդ ունենք, շուտով կիմանաք ում ծնունդն է։ Տորթը կհավաքեմ, կվերջացնեմ։ Արդեն շնորհավորելու ժամանակ կիմանաք ում ծնունդն է։ Ահա։ Այսպես խառն եմ աղջիկներս։ Դրսում ահավոր շոգ ա, որ արևը լավ վառում ա, չեմ կարող դուրս գնալ, բայց տանը բավականին գործեր ունեմ կուտակված։ Այն որ ես ամբողջ օրը հողամասում եմ ու տուն եմ գալիս, այնքան որ սենց տունը մաքրում դուրս եմ գալիս, դա դեռ չի նշանակում, որ մաքրություն եմ անում։ Հատուկ օրեր ա պետք մաքրության համար։ Այդ հատուկ օրերից մեկը այսօրն է։ Այդ մեծ սենյակից որ վերջացնեմ, արդեն կանցնեմ մնացած սենյակներին։ Անցանք գործի, աղջիկներ ջան։ Ամենադժվարը էս կնոպկաներն ա։ Չգիտեմ, որ սենց հանեմ, հետո կարամ դնեմ։ Չէ, չեմ կարող։ Ուզեմ, չուզեմ, պետք ա սենց հեռացնեմ։ Ասենց էլ թևերը թափոկվում։ Կարելի ասել, ամառային առաջին մաքրությունն ա սկսվում, աղջիկներս։ Էս մեր սենյակը վերջացնեմ ու էսպես հերթով առաջ գնամ։ Մինչև վարագույրը լվանամ, մինչև չորացնեմ, ես հիմնականում թաց-թաց եմ կախում, բայց այս անգամ կչորացնեմ, դուրսը լավ արև ա։ Ունի երկու օր, Ստեղի համար լիքը պլաններ ունեմ, աղջիկներ ջան, այստեղ պետք ա լինի մեր հյուրասենյակը ապագա։ Ու Արդեն պատկերացնում եմ ինչ ձև ա լինելու։ Երեխեք ջան, ուզում եմ այստեղ նայեք, այն պատի վրա արև ա նկարած։ Այս տան երեխեքն են արել։ Այս տան երեխեքն են նկարել, ոնց անեմ, որ երևա արևը։ Հեռվից երևի ավելի լավ էր երևում։ Նայեք, հիմա տեսնեմ կարամ պարագեներատորով մաքրեմ չոր ուղղակի, իրա վրա տենց նասատկա կա էլի, որ պատերի համար ա, հələ տեսնեմ ինչ կեղնի, կմաքրվի, թե սենց էլի կմնա։ Մի հատ փորձեմ, փորձը փորձանք չի բերում։ Աղջիկներս վարագույրը միացրել են, որպեսզի լվացքի մեքենան լվանա, իսկ մենք եկել ենք գնումներ կատարելու, քանի որ նշեցի ծնունդ ունենք, եկել ենք միս առնենք, որպեսզի խորոված անենք, տանը ունեի խոզի միս, բայց հավի միս չունեմ, հիմնականում երեխեքը շատը հավի միս են ուտում, բլիկներն են շատ սիրում, մենք էլ թևիկներն ենք սիրում հավի, իսկ դուք ինչ եք սիրում, մի հատ գրեք տեսնեմ, դուք ինչ նախասիրություններ ունեք, բլիկ եք սիրում, խոզի միս եք սիրում, թե թևիկն եք սիրում, որպեսզի ձեզ հյուրընկալեմ, իմանամ ինչպես ձեզ դիմավորեմ։ Այդպես, սիրուններս, միսը գնեցինք, հիմա եկել ենք հագուստի խանութ, տեսնենք ինչ նորություններ կա։ Լավ, ամուր ա էլի, կամ էսի։ Սա որ ռազմերն ա, 45։ Բարև ձեզ։ Չէ՞։ Այն։ Հա, հետն ա։ Հալա հանի տենա։ Լիշ չէ Հեն, հենա։ Այս էլ ա սիրուն։ Նե, տարբեր տեսակի կա, սա շորտերով ա։ Հա։ Էսի ջասի շորտ ա, հա, սա դիգներով։ Այս էլ ա սիրուն։ Սումկեն։ Հա, շորտի գանը։ Աղջիկներս այստեղ խորոված ենք անում։ Գեորգին արդեն ֆարշը պատրաստել եմ։ Օ, մարինադը կներեք։ Ֆարշը տոլմայի ֆարշի հետ են։ Մարինադը պատրաստել է, հիմա 1 ժամ կմնա ու արդեն խորոված կանենք, կգնանք կրակի մոտ միասին։ Եկեք գնանք մեր դրախտավայր։ Տորթը թխեցի, վերջացրեցի, հավաքեցի, հələ մի հատ դուք էս գեղեցկությանը նայեք։ Ոայ, էս ինչ սիրուն ա։ Հիմա ինչ անեմ, ափսոս ա, կտրեմ տանեմ տուն։ Էս ինչ սիրուն ա, երեխեք։ Հələ բա այն վարդին նայեք, այն մեկը հաստատ պետք ա կտրեմ, էս խի ա ջարդվե։ Ծանրությունից ա երևի ընկել։ Էս ինչ սիրուն ա էս բուլդոյը։ Ոխ, սիրունս, ես կթողամ դու գետնի վրա մնաս։ Հələ նայեք ինչ լավն ա։ Էս գեղեցկությունները աղջիկներս տուն բերեցի, հələ նայեք ինչ լավն են։ Իսկ հիմա գնում եմ համեմ սամիթ հավաքեմ, որպեսզի գամ և միանգամից սալատ պատրաստեմ։ Էս էլ էս մյուս գեղեցկություններս են։ Մեկը մեկից լավ ա։ Պիոններս արդեն վերջանում են։ Ահա, վարդերը նոր են սկսում բացվել։ Նայեք ինչ սիրուն ա։ Հրաշք։ Իսկ այստեղ շուտով կլինի տորթը։ Տեսնենք, Գեորգին արդեն վառում է կրակը։ նախապատրաստում է։ Թութ չունենք, չէ՞։ Լիքն ա։ Անցած տարի էր, նախանցած տարի, այս վաղ արդեն թութը կարմրած էր։ Հայաստան գնալուց առաջ հավաքինք ու գնացինք։ Այս տարի ուշացել է։ Հələ նայ, հələ նայ, հələ նայ, Գեորգի, հələ նայ, ոնց ա ուզում շանը կծի։ Էս ղազը։ Հա։ Հələ նայեք։ Բա, աղջիկներ ջան, կգամ ստեղից սամիթ կհավաքեմ, համեմը արդեն ստեղ սերմակալում ա։ Նորից քախան ա դուրս գալի։ Սոխ հավաքեմ։ Երկու օր հող չեմ գալիս, նենց ա փոխվում, էլ ասելու չի։ Երեկ առավոտ եմ հողում եղել։ Էն մի երեք մարգն ա մնացել, էն է բուգը հավաքեմ ու վերջ։ Աղջիկեք ջան։ Ասում են, Աննա ջան, հողը չոր ա, իհարկե չոր ա, բայց ես կարողանում եմ բուգ հավաքել ու լավ հավաքել եմ։ Շատ լավ բուգ ես հավաքել։ Դե, աղջիկեք ջան, ինչպես տեսնում եք, առաջին անգամ չի, վարպետ եմ էլի այդ գործի։ Ահա։ Էն որ մեծ սիրով անում եմ։ Սիրում եմ հողի հետ աշխատել, չգիտեմ։ Так, ինչն էլ որ չգիտեմ, փորձում եմ, ըլնում, աղջիկեք ջան, իմ մոտ չըլնող ոչ մի բան չկա։ Առաջ անգամ էլ անում եմ, ըլնում ա։ Ահա, արդեն մտել են իրանց բունը հավերը։ Քիչ լավ ա դուրս եկել, առատ-առատ հավաքեմ, կտրատեմ ու նորից տեղափոխեմ սառցեխցիկ։ Տեսաք, չէ՞, խանութում գները ցույց տվեց, ինչ թանկ ա։ Մի պուճուր կապը 60-70 ռուբլի ա։ Էդ այն ժամանակ, որ հիմի դեռ կա, իսկ ձմռանը ավելի թանկ ա լինում։ Կարող եմ միանգամից սա հավաքեմ, տանեմ, համ կլվանամ, կչորանա, համ սալատ կպատրաստեմ, համ էլ ձեռքիս հետ սառցեխցիկ կփոխանցենք, հա։ Թե մնա վաղը հանգիստ կանեմ։ Հələ նայեք ինչ լավն ա։ Հերիք այսքանը։ Այստեղ ռեհանն ա։ Մի քանի հատ ա դուրս եկել։ Բազուկն էլ ա քախանելու։ Շիթիլ պետք ա անեմ, էդե հողը չոր-չոր ա։ Եկեք սոխը քաղեմ։ Սոխը ես հենց էս ձև եմ քաղում, ինքը նորից դուրս ա գալիս, այսենց։ Որպեսզի չսերմակալի էլի այդքան շուտ, էս կարծեմ էդ 7 տարեկան սոխերն ա, եթե չեմ սխալվում, չգիտեմ, խառնում եմ սաղ իրար, աղջիկեք ջան, 7 տարեկան ա, թե 8 տարեկան ա, նախտեմ էս ա, սենց քաղում եմ, ինքը դուրս ա գալի։ Տեղը փոխել եմ, ավելի ա լավացել։ Զիմելն է մնաց, գիտեք, վայ թեմ գնամ էնե մաքրեմ, տապակեմ։ Ախր այնքան գործ ունեմ անելու։ Ուղեղով ուզում եմ բոլորը վերջացնեմ։ բայց որ ֆիզիկապես գործ ա լինում, որ իսկապես չես հասցնում անես։ Հենց ա, որ ես էլ չեմ հասցնում, աղջիկեք ջան։ Սուպերմեն չեմ էլի, սիրուններս։ Ասում են, էդ ոնց ես հասցնում, Աննա ջան։ Չեմ հասցնում, աղջիկեք ջան, շատ բաներ կա, որ իրոք չեմ հասցնում։ Ես ինքս իմ գլխին այնքան գործեր եմ կուտակում, որ կարամ մի քիչ ուշ անեմ, բայց ես այդ պահին եմ սկսում ձեռնարկում։ Նույնիսկ պարապ երկու րոպե չեմ նստում։ Գնացինք։ Անտիշ, հարստություն։ Ոնց կարաս շնորհակալ չլինես Աստծուն այս տված բերք ու բարիքի համար։ Եկանք տուն աղջիկներս։ Գեորգին արդեն խորոված նախապատրաստություններն ա տեսնում։ Այստեղ էս համեղությունները մի հատ լվանամ։ Մաքրեցի։ Տենանք պապան ուր ա հասել։ Հա, արդեն եղնում, հա։ Папа где-то вот уже всё, готово, как Да. Մամա, այստեղ։ Գնամ սալատն էլ անեմ։ Հայրիկ ջան։ Вот это, смотри, вот эта часть, вот это, похоже на собаку. Որը։ Вот это, раз, два, три и четыре. Молодец։ Ֆանտազիա ունի, չէ՞։ Ինչ ունի։ Ֆանտազիա։ Հա, նմանացնում է, էլի։ Моё и это моё. Ո՞րն ա քոնը։ Վրեն գրած ա, Էրիկ։ Առաջ ուտողին նայ, հիմի ուտողին նայ։ А, նոր է դες։ Раньше не любили, а сейчас люблю. Да. Քնած ա մեր խոզը։ А, уже, մի հատ տարեցի։ Լավ կարմրել ա խեղճը։ Նկարեցի, привет։ Ահա, նկարի։ Լտենամ թևիդ, էդ ինչ ես կպցրել։ Էդա։ Էս էլ Էրիկինն ա։ Ինձ սիրուն ա, բայց Էրիկին ա։ Հա ջան։ Հա, քեզ չի կարելի։ Հենա, քնած ա խոզը։ Այ ջան։ Да։ Հա։ Мама, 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 убеди меня. Да. Да, мама? Мама. Սալատ պատրաստեցի աղջիկներս, թթվասերա, վարունգ, պամիդոր, համեմ սամիթ, մաղատանոց, ստեղ է խորովածն ա։ Հա, բալես, էս ա հարսիկ անգացնում են ու հաց ուտենք, հա։ Աղջիկներս տապակում եմ, զիմել եմ, բուսայուղը արդեն տաքացել ա, հիմա տեղափոխում ենք թավայի մեջ։ Հիմնականում միշտ լավ ճոխ սոխով էի տապակում, բայց քանի որ Արսենը սիրում ա կանաչի ու սոխ չի ուտում, իրա համար սոխ չեմ անում, հենց իրեն էսպես եմ տապակում, որպեսզի երեխես էլ օգտվի։ Ինքը շատ քիչ էր, չէի կարող երկու-երեք անգամ էսպես տապակել կամ երկու մասի բաժանել, նոր տապակել։ Այնքան որ երեխեքը համտես են, վաղը ավելի շատ կհավաքեմ ու կտապակեմ։ Ձու էլ ավելացնում ենք աղջիկներս ու պատրաստ է։ Համեղ, տնական, զիմել։ Նայեք ինչ համեղ տեսք ունի։ Ընտիրություն, աղջիկներ ջան։ Եկեք հյուրասիրեմ։ Ահա։ Ինձ է մեր համով, հոտով զիմելը։ Արեք էլ, արեք սա, happy birthday to you, տատիկի։ Արի, արի։ Ատոր դու, Անա, ատոր դու։ Ա, քաչեք։ Ապրե։